Եվ որ այդքան զբաղված էիք, կարող էիք եւ չգալ։ Դու ունես ես կանել ձենանի ֆրիկ, ոնց որ թողը զորով կծածել են վիզը դու վերածել են ըստեղ։ Դելավելի ջանոր։ Վայ։ Տնաշեն, ոնց որ դու չգիտես, որ հիմա բոլորն էլ աշխատում են, բոլորն էլ զբաղված են։ Բայց հենա մեկը երեքը ժամանակ կթան եկա։ Վայ։ Հան քաուր ջան, ոնց ես, ի՞նչ խնդիրներ ունես։ Հա, արա ֆրիկ, ձենանի։ Անես դեմքով ես կանգնել, ոնց որ զորով թոկը գցել են վիզը ու բերել են ստեղ։ Լավ էլի, ատնաշ։ Յո, մեկ փիկնենց բաներ կանի։ Վայ, նստեք երեխեք ջան, նստեք։ Հաց դնեմ հետո սուրճ, թե սուրճ հետո հաց։ Չէ, ոչ մեկը, ոչ մյուսը, քաղուկին ջան։ Հա, իսկականից այդ ամեն ինչը հետո, հիմա որ խնդրեմ, մի հատ սանիկիս կբերես տեսնեմ։ Հա։ Ջանակ, ես ինչ-որ բան պետքա։ Չէ, ինձ ոչ մի բանը պետք չի, ազիզ։ Գնա սուրճ դի, հետո հաց դի կամ հակառակը, չգիտեմ, որ դու ուզում ես, լավ, գնա, դու ազատ ես, դավայ։ Հան, քաուր ջան։ Ասա տեսնեմ ինչ ա եղել, հիմա ինչ ես իվանդացե։ Ասա տեսնեմ ինչ չի եղել։ Ձենանի այդ տղա ջան։ Ձենանի այ շան տղա։ Ինչ ա եղել։ Ինչ համար ես տենց ասում, քաուր։ Են նմանակատուրը։ Եթե վիդեոկի հետ ես, քաուր ջան, Լիլիի հետ գնացել են իրանց միությունն են նշում։ Ինչ են անում։ Հա, դե տենց չեն ամուսնացել, հարսանիք չեն արել, բայց իրար հետ են ու որոշում են, որոշել են իրար հետ ապրեն։ Ու ինչ այդ դա պաստորեն այդ փաստը խանգարում էր, որ ձեզ հետ ինքը գար ինձ տեսնելու, հա։ Լիլիկը ավելի կարևոր է, քան թե ես, հա։ Իսկ դու բաբշե Մերոնը հանին էլ չէ իրեկել։ Հիմա էլ նա ցես եկել նստել, ոնց որ դուշմանի տուն եկածել ես։ Սխալվում ես, քաուր։ Ի՞նչն եմ սխալվում։ Կարո՞ղ է գիտեք չեմ տեսնում, արա որ մի բան մնացել է կոկորտներումը դու կուլ չի գնում։ Սուտի մուտի բացատրություններ ինձ պետք չեն։ Ես տեսնում եմ ամեն ինչ ու ինքս ինձ չեմ խափում։ Քաուր, ես թվում ա դու վաճ ես։ Ուղղակի մեզ կանչե բերել էստեղ, որ հարցեր ինչ-որ բարձես։ Այդ ցավը տանեմ։ Ես պինդ ոդքերով կանգնած եմ հողի վրա ու զգում եմ այդ հողը։ Նայում եմ մարդու աչքերին, նայում եմ նրա քայլվածքին ու հասկանում եմ, որ այդ մարդը ինձ հետ պրոբլեմ ունի։ Հիմա քոնը պրոբլեմ ունես ինձ հետ։ Ինչ ա պատահել, այ բալամ, ինչի՞ չես ասում միջև վերջ։ Քաուր ջան, դեմի աղջկանով է ենկած, իր հետ էի, դրա համար չկարողացա գայ Մերոնա հանին։ Իսկ վիտուստը Լիլիկի հետ է, ինչ որ գնացել են Տաթև։ Խելոք ջան, Տանո ջան, մի հատ ինձ նայի ու ասա։ Ես հարիֆ մարդու տպավորություն եմ թողնում։ Մեծ ցանկության դեպքում էլ չէ, քաուր ջան։ Այ է սախ։ Այդ պլինտուսի անմտածել խոսացածի արդյունքն է։ Ինձ տեսավ են զոքանչա մերնահովա դրանց տանը ու զոր տվեց երևակայությանը։ Քնած էր Տանո ջան, բայց որ քավորն ուզեցավ տեսնել, ասեցի թող գա քավորին։ Մաքս, ապեր, Մաքս, ոնց ես իմ Մաքս։ Բայց լավ ստացվեց, չէ, համ Մաքս, համ ապեր, շատ լավ, լսի, որ իմ անունն էլ կպցրենք երեխու անունին, ի՞նչ կլնի որ։ Ձայ։ Ինչ աչի։ Բա աննաս գնակորի, էլ թող չեմ ունենալու, որ իմանամ շանս կա։ Դու Էմիլի ու Միշիս մասին մոռանում ես։ Խեղճ Միշիկին սրանց անդաստիրականից օրիա գցել, որ վախենամ սաղ կյանքը էլ չամուսնանա։ Իսկ ինչ վերաբերում աղջկան, թող իրա դեբիլ Բալայանների հետ հանդերձ ինձնից ինչքան հնարավոր է հեռու մնան։ Հեռու։ Լավ, ոչ է քնի։
Մաքս ապերի։